Մինչև օգոստոսի 31-ը երկար սպասված շահավետ եռանկյուն ակցիայի շրջանակում ստացեք բացառիկ պայմաններ դուռ, լամինատ և պաստառներ միասին ձեռք բերելու համար։ Հարգելի գործընկերներ, շարունակում ենք մեր նիստը։ Ես ուզում եմ սկսել անդրադառնալով տեղի ունեցած միջադեպին, որի ժամանակ ես դահլիճում չեմ եղել։ Հարգելի Ուժեղ Հայաստան խմբակցություն, ես շատ համբերատար մարդ եմ և մենք շատ համբերատար մարդիկ ենք։ Եվ չնայած մենք շատ ուրախ ենք, որ դուք ի սկզբանե ընդունեցիք բարեկիրթ լինելու իմ առաջարկը, և ուրախ եմ նաև, որ Հայաստան խմբակցությունն ընդունեց այդ առաջարկը, ես պետք է արձանագրեմ, որ արդեն երկրորդ անգամ բարեկրթության կանոնները այս դահլիճում խախտվում են։ Այս ընթացքում, 10 օրվա ընթացքում արդեն երկու անգամ հնչել է վիրավորական արտահայտություն, պարոն Կարապետյան, ձեր խմբակցության ներկայացուցիչների կողմից։ Մեկը անձամբ ձեր կողմից, մյուսը Էդգար Ղազարյանի կողմից։ Ես էլի եմ կրկնում, մենք շատ համբերատար մարդիկ ենք, բայց մենք ունենք պրոբլեմ, մեծ պրոբլեմ ունենք մենք, պարոն Կարապետյան, որովհետև ես պետք է ուղիղ ձեզ ասեմ, որ բարեկրթության կանոնը կամ բարեկրթության շուրջ ձեռք բերված մեր պայմանավորվածությունը քանդման եզրին է, ինչպես նաև քանդման եզրին է պարոն Էդգար Ղազարյանի այս դահլիճում գտնվելու հարմարավետ պայմանների ապահովման գործընթացը։ Ես հուսով եմ, դուք ինձ ճիշտ եք հասկանում։ Էդգար Ղազարյանը և իր պահվածքը մեծագույն պրոբլեմ են այս դահլիճում, և ընդհանրապես ես վստահ չեմ, կարող է Էդգար Ղազարյանը ի սկզբանե է պրոբլեմ եղել այս կյանքում, բայց պարոն Կարապետյան, ես ակնկալում եմ ձեզնից, որ Էդգար Ղազարյանը պետք է գա և ներողություն խնդրի իր անդաստիարակ արտահայտության համար։ Եթե ասելիք ունեք, խնդրեք, խնդրեմ։ Պարոն Ռուբինյան, երկու դեպքերը համեմատելը, կարծում եմ, տեղին չէր, բայց ձեր մտահոգությունը երկրորդ դեպքի հետ կապված, քանի որ առաջի դեպքը լուծված դեպք էր և նաև մենք գիտենք, թե ինչ նախադրյալներով դա եղավ, կխնդրեի երկու դեպքերը չհամեմատել։ Երկրորդ բանը՝ համբերատարության հետ կապված, բոլորս համբերատար ենք, բոլորս գիտենք, որ չենք ուզում մեր հասարակության աչքին ցույց տանք այն, ինչ որ հետո կամաչենք դրանից։ Ինչ վերաբերում է պարոն Ղազարյանի ասածին, որպեսզի լինենք արդար, ես ինչ որ չափով կիսում եմ, մեր խմբակցությունը կիսում է գործընկերների մտահոգությունը, և խմբակցությունում տեղի կունենա նիստ, որտեղ կքննարկվի հետագա քայլերը, որի մասին ձեզ տեղյակ կպահենք։ Դրանից հետո ձեր որոշումն է, ձեր որոշումն է։ Սակայն ես արտահայտեցի մեր միտքը, կարծում եմ ընկալելի։ Պարոն Կարապետյան, խնդիր չկա, դուք կարող եք ձեր խմբակցությամբ ունենալ քննարկում, բայց ես չլսեցի ձեր գնահատականը պարոն Ղազարյանի արտահայտության վերաբերյալ։ Խնդրում եմ, արտահայտեք ձեր անձնական գնահատականը, ես պետք է իմանամ մենք ինչի հետ գործ ունենք։ Պարոն Ռուբինյան, բարեվարքության պայմանավորվածությունների շրջանակներում դա բարեվարքության նորմի խախտում էր։ Շնորհակալություն։ Մենք, ներողություն, Տիկին Գրիգորյան, սա երկու խմբակցությունների հարց է։ Դե վարման կարգ գոյություն չունի այս պահին, ես պարոն Կարապետյանին խոսք եմ տալիս, որովհետև խոսքը վերաբերում է իր ղեկավարած խմբակցությանը, բայց ես մի բան շարունակեմ։ Պարոն Կարապետյան, շատ լավ, ես ուրախ եմ, որ դուք համարում եք, որ պարոն Ղազարյանի վարքը բարեվարքության կանոններից դուրս էր։ Ուրախ եմ նաև, որ քննարկում կունենաք, բայց ես ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ակնկալում է, որ պարոն Ղազարյանը պետք է ներողություն խնդրի իր անդաստիարակ արտահայտության համար, հակառակ դեպքում նրան շատ ծանր օրեր են սպասվում այս ազգային ժողովի դահլիճում, և ոչ միայն նրան, և բոլոր նրանց, ովքեր իրենց, չգիտեմ, քաղաքական կամ ոչ քաղաքական թևերը կփռեն նրա վրա։ Այսքանով այս հարցի քննարկումը կընդմիջենք, հետո կհասկանանք։ Հիմա անցանք առաջ։